Պատկերացնում եք Արտաշես Թումանյանը, ով Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպան էր և նոր էր ազատվել դեսպանի պաշտոնից, նշանակվել է Նիկոլ Փաշինյանի խորհրդական։ Չէ, մի պատկերացրեք, քանի որ դա արդեն իրականություն է և նա արդեն նշանակվել է վարչապետի խորհրդական։ Շնորհավորում եմ Արթուր Վանեցյանին, Սերժ Սարգսյանին և Ֆլեշի Բարսեղին, նա և Ռոբերտ Քոչարյանի խնամի Սպիտակ քաղաքից Բադալյան Վալոդյային, իրենց մանկության ընկեր Արտաշես Թումանյանի նշանակման կապակցությամբ։ Քանզի Արտաշես Թումանյանը նրանց ընտանիքի հավատարիմ բարեկամն է և հիմա էլ արդեն Նիկոլ Փաշինյանի խորհրդական, սա աբսուրդի ժանրից է։ Երեկ մեռած լինեի, այսօր սա չէի տեսնի։ Գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։ Շուշին ներառված չէ 7 շրջանների մեջ, Արցախը պետք է լինի անկախ և ինքնորոշման իրավունք ունենա։ Ռուսաստանի Դաշնության պետ դումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը Ղարաբաղյան հիմնախնդիրը լուծելի է համարել դեռևս հեռավոր 1994 թվականին, երբ առաջին անգամ այցելել է Արցախ։ Նա այդ հնարավորությունն իր խոսքով տեսել է բնակչության ինքնորոշման իրավունքի և ԼՂ 7 շրջաններն Ադրբեջանին հանձնելու մեջ։ Սակայն Շուշին ներառված չէ այդ 7 շրջանների մեջ, Արցախը պետք է ինքնորոշման իրավունք ունենա և անկախ լինի։ Մոլնիա TV-ի պատրաստած տեսանյութում ասում է Զատուլինը, Նյութի աղբյուր, Yerevan Times.com։ Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանում անցկացվել է գիտաժողով։ Այս մասին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության նոյեմբերի 24-ին Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի ռազմական ռազմավարական հետազոտությունների կենտրոնում անցկացվել է գիտաժողով։ Տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Ռազմավարական զսպմանի մասնավորումը պատերազմների կանխարգելման և արդիական իրողությունների համատեքստում խորագրով գիտաժողովին մասնակցել են ՊԱՀՀ-ի ղեկավար և պրոֆեսոր, դասախոսական կազմը Ռումինիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Մինասյանը, Չինաստան Եվրասիա քաղաքական և ռազմավարական խորհրդի ղեկավար Մհեր Սահակյանը և ՊԱՀ-ի ԱՌՀ-ի ռազմավարական խաղերի և մոդելավորման խմբի գիտնական վերլուծաբան Ազատ Դավթյանը։ Գիտաժողովի ընթացքում ներկայացվել են տարածաշրջանային հակամարտությունների կանխարգելման գործընթացում ռազմավարական զսպման տեսական հիմքերը և դրանց առանձնահատկությունները։ Նյութի աղբյուր, Yerevan Times.com։ Անկարայի ու Ստամբուլի բնակիչները կրկին բողոքել են լիրայի արժեզրկման դեմ։ Անկարայում և Ստամբուլում մարդիկ դուրս են եկել փողոց բողոքելու դոլարի նկատմամբ լիրայի 15% արժեզրկման դեմ։ Իրանի ռադիոհեռուստատեսության փոխանցմամբ անոնիմ Սիտվինը, որը լուսաբանում է Ֆրանսիայում և նրա սահմաններից դուրս սոցիալական և քաղաքական իրադարձությունները, չորեքշաբթի գիշերը իր Թվիտերյան էջում հրապարակել է Անկարայի և Ստամբուլի բնակիչների բողոքի ցույցերի մասին լուրը։ Այս տարվա սկզբից թուրքական լիրան ԱՄՆ դոլարի նկատմամբ կորցրել է իր արժեքի 40%-ը։ Երեքշաբթի օրը նույնպես թուրքերը դուրս էին եկել փողոցներ բողոքելու տնտեսական վիճակի վատ հարացման և երկրի արժույթի կտրուկ արժեզրկման դեմ։ Թուրքական լիրան կրկին արժեզրկվել է նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի փոխարժեքի բարձրացման մասին հայտարարություններից հետո։ Էրդողանը կառավարության նիստում ասել է, որ արժույթի գների աճը ուղղակի օրեն չի ազդի ներդրումների արտադրության և աշխատատեղերի ստեղծման վրա, և նշել, որ ազգային արժույթի կտրուկ արժեզրկումը գնաճի պատճառ կդառնա։ Նյութի աղբյուր, Yerevan Times.com։ Իրանը պատրաստ է ընդհուպ մինչև լուրջ սպառնալիքներով թույլ չտալ թուրքերին, որ այդ միջանցքը բացվի։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի հետախուզության նախկին սպա։ Սկզբից Զանգեզուրի միջանցքի գաղափարը առաջարկել են ամերիկացիները։ Այն ժամանակ ամերիկացիների հաշվարկներով ՆԱՏՕ-ի բանակը Զանգեզուրի միջանցքի շնորհիվ կարողանալու էր Իրանի հյուսիսային սահմանները վերահսկել և չեզոքացնել Իրանից Իսրայելին և Արևմուտքին սպառնող վտանգը։ Ներկայիս Զանգեզուրի միջանցքի գաղափարը ոչնչով չի տարբերվում ամերիկացիների սկզբնական գաղափարից։ Ուղղակի հիմա այդ միջանցքի առաջամարտիկներն են Թուրքիան և Ադրբեջանը։ Այդ միջանցքով Իրանը կտրվելու է Հայաստանից, ինչպես նաև դեպի Եվրոպա մուտքից։ Իսկ Հայաստանը կտրվելու է Իրանի հետ սահմանից, և մինչև Հայաստանում իշխանությունները զբաղված են խաղաղության քարոզով և հերթական ներքին սկանդալներով, Իրանը պատրաստ է ընդհուպ մինչև լուրջ սպառնալիքներով թույլ չտալ թուրքերին, որ այդ միջանցքը բացվի։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի հետախուզության նախկին սպա ռազմական փորձագետ գնդապետ Ալեքսանդր Ժիլին, Նյութի աղբյուր, Yerevan Times։ Նոյեմբերի 24-ին և 25-ին անցկացվել է հայ-ռուսական համատեղ զորավարժություն, հայտնում են ՊՆ-ից։
Զորամասերը բերվել են մարտական պատրաստականության բարձր աստիճանի անձնակազմը զբաղեցրել է նախորոշված շրջանները։ Բացազատվել են հրամանատարական կետեր և դիտակետեր, զորավարժությունն իրականացվել է հետևակի մարտական մեքենաների և օդուժի ներգրավմամբ, որոնք կրակային խոցման ընթացքում ցուցաբերել են գերազանց արդյունքներ։ Նյութի աղբյուր Լրագիր է ԵՄ։ Հայաստանի Հանրապետության նախագահին հավատարմագրերն է հանձնել Հայաստանում Թայլանդի նորանշանակ դեսպանը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին նոյեմբերի 25-ին հավատարմագրերն է հանձնել Հայաստանի Հանրապետությունում Թայլանդի թագավորության նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան, որի նստավայրը Մոսկվայում է։ Այս մասին հայտնում է նախագահի աշխատակազմից, մանրամասնելով, որ Արմեն Սարգսյանը շնորհավորել և հաջողություն է մաղթել դիվանագետին, վստահություն հայտնելով, որ նա իր ջանքերը կներդնի երկկողմ հարաբերությունների առավել զարգացման գործում։ Դեսպան Սասիվատն ընդգծել է, որ թայլանդական կողմը շահագրգռված է խորացնել Հայաստանի հետ հարաբերությունները և պատրաստակամություն է հայտնել իր մասնակցությունը ունենալ երկու երկրների միջև կապերի ակտիվացման, համատեղ փոխշահավետ ծրագրերի իրականացման և փոխգործակցության ընդլայնման մեջ։ Անդրադառնալով համագործակցության ուղղություններին, կողմերը մասնավորապես կարևորել են զբոսաշրջության ոլորտում գործակցության խթանումը, ընդգծելով, որ այն կնպաստի ինչպես գործարար կապերի, այնպես էլ երկու ժողովուրդների միջև շփումների ակտիվացմանը։ Նշվել են նաև ոսկերչության և ակնագործության, կրթության և բարձր տեխնոլոգիաների ոլորտները, խոսվել է հայկական արտադրանքի արտահանման և հնարավորությունների մասին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև միջազգային կազմակերպությունների շրջանակում համագործակցության շուրջ։ Նյութի աղբյուր Առաջին ԵՄ։ 37 անձի մեղադրանքի առաջադրվել կաշառքով վարորդական իրավունքի վկայականների տրամադրման և ձեռք բերման համար։ Այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության դատախազությունը։ Հայաստանի Հանրապետության դատախազությունը մյուս իրավապահ մարմինները իրենց իրավասությունների շրջանակում համագործակցությամբ հետևողական պայքար են մղում հանցավոր ճանապարհով վարորդական վկայականներ ձեռք բերելու արատավոր երևույթի դեմ։ Հաշվի առնելով նաև ճանապարհային երթևեկության անվտանգության և երթևեկության մասնակիցների համար դրանից ածանցվող ռիսկերը։ Այս գործով նախաքննությամբ ձեռք բերված ապացույցներով հիմնավորվել է, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության Երևան քաղաքի հաշվառման քննական բաժնի տեսուչ ԱՍՆ 2020 թվականի օգոստոսից մինչև 2021 թվականի հուլիս իր մտերիմ անձնավորության միջնորդությամբ մի քանի տասնյակ անձանց վարորդական վկայականի տրման համար նախատեսված գործնական քննությունները սահմանված կարգի խախտմամբ անցկացնելու, դրական գնահատելու և դրա հիման վրա նրանց վարորդական վկայական տրամադրելու համար յուրաքանչյուրից ստացել է 75-ից 150 հազարական դրամ կաշառք։ Արդյունքում գործնական քննությանը փաստացի չմասնակցած կամ ձևական մասնակցած անձանց տրվել են վարորդական վկայականներ։ Նախաքննության ընթացքում կաշառքի դիմաց վարորդական վկայականներ ձեռք բերելու և կաշառքի միջնորդության համար մեղադրանքի առաջադրվել նաև 35 անձի։ Նյութի աղբյուր Մամուլ է ԵՄ։ Հարգելի վիդեոդիտող, չմոռանաք լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։